Паркездер Иисус. Нигек церкенис барсрацнын тирөч. Шнурагал сердов. Евсентер Айотуэс Миак чишмари дастваз дер Иисус. Шнурагал энку сурп оку нергаютян амар мер Աստված. Սուրբ Հոգի Աստված, մենք կպատվենք քո ներկայություն այստեղ։ Ես շնորհակալ եմ քո փառքի համար, որ այստեղ է իմ Աստված։ Ալավելի լե սուրբ քո փառքը այստեղ իմ Աստված։ Միայն քո անունն է արժանի փառավորվելու իմ Աստված, մեր յանքերեն եւ մեր յանքերու միջոցով։ Այստեղ միայն քո անունն է, որ արժանի է բարձրանա եւ մնացած ամեն անունները խոնարհվին իմ Աստված։ Միայն քո անվան գվայլե մեծ արանքն ու բադիվը եւ փառքը Տեր Հիսուս։ Մենք սրտանց կկուանանք այս ժամերով եւ ժամանակներով համար Տեր։ Գանստեմ քո ցերկերու մեջ այսօրվա ծառայությունը։ Մեր սրտերը, մեր մտքերը, որ ամեն ինչ որ չարեն է մեր յանքերեն իմ Աստված, թող բաբանցվի եւ այն որ քեզ մե թող քա մեր յանքերու մեջ իմ Աստված։ Ամեն ինչ որ բագաս է լեցնես, ամեն ինչ որ ավելորդ է հանես, ընգածին քո փառքի ջոխությունով վերականգնես իմ Աստված ամենագարող։ Գահավադամ քո փառքի զորության իմ Աստված, որ թուն քո փառքով կփոխես ամեն բան եւ գսես հիներ անցան եւ ամեն բան նոր եղավ իմ Աստված։ Ահա թե ով ես թուն մեր Աստված, որում կբաշտենք եւ գերգրբակենք։ Հիսուս Քրիստոս Նազովրեցի, որ 2000 տարի առաջ խաչվեցար մեր արբած երրորդ օրը հարություն արիր։ Ահա թե ով է մեր Աբավենը, ահա թե ով է մեր Աստվածը, ահա թե մենք որու ենք հուսացած, երկինքն ու երկիրը թող լսե Տեր, որ թունես Տեր, մեր Տերը, հալելույա։ Զորավոր ձապարեցեք, Տեր թուն արժանի ես, Տեր թուն այստեղ ես, Park ես դեր, ո Park, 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 Park ես Հիսուս, ո Park ես դեր, Park ես դեր Աստված, դու այսօր քո խոսքդ իմ Աստված, բժշկություն բերե, բրկություն բերե, ազատագրում բերե, մտքին օրոգություն բերե, ինձ մեզ սկսյալ ամեն մեկ ուսկյանքի մեջ իմ Աստված, քո խոսքը, որ թարմ զորություն ունի իմ Աստված, թող քա մեր յանքերը եւ փոխե իմ Աստված, Հիսուսի անունով, թուն օգնեմ եղբայրներուն քույրերուն, անոր թերահավատությունով լեցվերե, ինչպես այն մարդը ասավ դեր, օգնեմ թերահավատությանը, օգնեմ որ հավատամ դեր, ես կփարեխոսեմ իմ եղբայրներուս եւ քույրերուս համար, որ օգնեմ որ ալավելի հավատան քո խոսքի ճշմարտության։ Այն ադեն երբ չենք հասկնար, հավատանք որ թունես ճշմարտությունը, հալելույա։ Փառքեզ Հիսուս, ամեն, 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 փառքեզ Տեր։ Ամեն։ Նստեցեք Աստծո քաղցը ներկայության մեջ, հրամեցեք։ Հիմա սրդանց դարձիր կովինի տսե, ամենա դեն դիրոչմով ուրախ էր։ Բոլորը ասին իրար, գուզեմ ամեն մարդ իրար ասե, դիրոչմով ամենա դեն ուրախ էր։ Հեչ մտածեր էիք աս խոսքի մուրա սիրերներ, մեկ ատ մտածեցեք, կիչմը դրամապագանը թուրս է, համացայն եք, որ դրամապագանը թուրս խոսք է, ամեն ադեն դիրոչմով ուրախ եղիր, ամեն ադեն խոսքը գարձեն փացածություն չունի, թե չէ, ամեն ադեն։ Այսինքն ես այսօր վրա մտածեցի, գա Աստվածային ուրախությունը, որը մեր յանքերու մեջ պետք է լա Քրիստոսով, որ ամեն ադեն գսե խոսքը, այսինքն երբ նեղված ես, նայր անդրամապանականը, երբ նեղված ես, դիրոչմով ուրախ եղիր, երբ պրոբլեմի մեջ ես, դիրոչմով ուրախ եղիր, երբ չորս կողմդ իրար անցած է, փամուչ ես հասկանար գոր, դերոշմով ուրախ եղիր, երբ նեղվեր ես, դերոշմով ուրախ եղիր, իրական
Pamma ne vor gırnal kumit kçi askınal. Pat kerpanagan kent vohç astızı xoska ku gankit meç gmarnana. Եվ հագարակ ամեն ինչին, որ գրնալ ալ 100 բաժար ունենաս, որ չուրախանաս, բայց դերս է ամենադեն ուրախ եղիր։ Բայց դիրոչմով, այսինքն միան դիրոչմով գրնանք ամենադեն ուրախ ելալ։ Ամեն։ Հալելույա։ Աստծո խոսքը գսե քո բոլոր ճամփաներու մեջ ջանցիր դիրոչը։ Մեկադա գրտեմ քու փոլոր ճանապարներում մեջ ջանսիր դիրոճը։ Քու փոլոր ճանապարները որ գսե, գիտես կմտածես քու ցանկ ունի շատ ճանապարներ։ Շատ փնակավայրներ։ Եվ Աստծո խոսքը գսե ամեն փնակավայրի մեջ, ամեն ճանապարներում մեջ ջանսիր դիրոճը։ Ես աս վերջերս աս խոսքի վրա շատ սկսեմ մտածել եւ ինձ համար շատ դարձավորություն։ Որտեւ ցանկ ունի փնակավայրներ եւ ամեն փնակավայր ունի իր մարդահրավերն ու բادرազները։ Եվ դու պետք է ամեն փնակավայրը մեջ ճանչնաս ծիրոջը։ Օրինակ։ Երբ բախի մեջ ես, ճանչնաս ծիրոջը, որ ինքը զորության աստված է, քեզի զորություն ու դա որ վախեն ազատ է քեզի։ Ուրիշ, երբ ընկած ես, այդ ջամփում է ջանցիր ծիրոջը, որ ինքը քեզի կբարձրացնի։ Երբ գործված ես, ջանցիր դիրոջը որ ինքը քեզի կգտնե։ Գիտես, շատ է, որքան ասես, շատ է։ Ջանցիր դիրոջը, ասի անանք մեկ նախատասությունը չէ որ գիտես աղավոր է գանցնի, չէ լավ մտածելու դեպքում դա մեզի։ Եվ ես հետաքրական խոսքը ստացել եմ Աստծո ձեռքը որ գահավադամ չի գա մեկը այստեղ նստած ինձ մեզ սկսյալ որ աս խոսքը իրեն չի վերաբերիր եւ չի գա մեկը որ իր ցանկի մեջ աս բادرազմեն չի անցած կամ աս բادرազմը չի գա կամ չի քար իր ցանկի մեջ այն բادرազմը որ այսօր պիտի խոսի մադոր մասին։ Նայեցեք հետաքրքիր բան ասեմ։ Ինչ ասինք քիչ առաջ ջանցիր դիրոջը ամեն ջամփաներուտ մեջ չէ։ Նայեցեք հետաքրքիր բան ասեմ։ Այսօրվա խոսքով այսօրվա խոսքը քեզի պիտի օգնե որ դուն ջանչնաս դիրոջը։ Գիտես որ մեկ ջամփում մեջ երբ ուր ես երբ մեղքի մեջ ես։ Նայեր հետաքրքիր է։ Հեչ մտածել էր այսօր մասին։ Ջանցիր դիրոջը երբ մեղքի մեջ ես։ Ինչպիսին է Աստված քո հանդեպ երբ դու մեղքի մեջ ես։ Հետաքրքիր է, չէ՞ իմոս կրետեն գավադամ մեծամասնությունս հավատացյալ ժողովրդով նստած ենք, եթե առաջին անգամ այստեղ ես բարի եկար։ Բայց հետաքրքիր է, չէ՞ որ պետք է ճանչնանք մեր դիրոջը, թե ինքը ինչպիսին է մեր ցանկի մեջ, ամեն ճանապարհներում մեջ եւ նաեւ երբ մենք մեղքի մեջ ենք։ Գիտեք, սիրելիներ, գուզես շետուն ցանկի մեջ գտնաս արքերքները, այսինքն այնինչ որ գտնես քո ցանկի մեջ, վստահ տուն գնես ադիգա քո հաջողության համար, օրինակ, օրինակ կորձում գտնես, որուն նպատակն է հաջողությունը բարձրացնես։ Տուն ինչպես գբրբդես այդ կորձը ինչպես հաջողը լա, չէ՞։ Եվ նաև ինչն է որ արքերքներ գտնե, որ տուն հաջողը լաս, ադիա գուզես գտնալ։ Ցանկիդ մեջ գուզես գտնել ինչը արքերք է քեզի։ Ճիշտ է։ Եվ այսօրվա ուղերձը, այսօրվա խոսքը շատ մեծ արքերք է մեր ցանկերու մեջ, մեր հաջողություններուն։ Ես որ հաջողություն գսեմ, կխնդրեմ միշտ մի մտածեք ադոր մասին, որ լավ գործ կունենաս, լավ դրամ կշահես միան։ Դերոջ հեչ մտածեր ես դերոջ մեջ հաջող ընթացք ունենալու մասին։ Դերոջ մեջ վերելք ունենալու, հավատքի հավատք երթալու, սրբությունը սրբություն երթալու մասին։ Եվ այն խոսքը, որ այսօր պիտի խոսենք, ինքը արքերք է մեծ եւ սատանայի церկյու մեջ զորավոր զենք, որը քութեմ ելած է։ Գեդակրկրեք էզի։ Ամեն։ Սիրելիներ, շատ հարցում եմ դարձնեմ այսօր ձեզի։ Ո՞վ է դա համացայնը, որ սատանան ամեն բան գնա, որ դու մեղքի մեջ ինաս։ Ո՞վ համացայնը, բոլորը, չէ՞։ Բայց գիտեք ինչն է հետաքրքիր։ Սատանայի ամենա մեծ նպատակը չէ որ դուն այդ մեղքին մեջ ինաս 5 վարգանվա։ Ուզեմ լավ լսես, հաջիս, լուրջ կսեմ, ամեն մեկուդ կվերաբերի ասի։ Սատանայի նպատակը չէ որ դուն մեղքի մեջ ինաս 5 վարգանվա։ Այսինքն ինքը ամեն բան չներ որ դուն այդ զուգակի մեջ ինաս, որը կգնալ 5 վարգան է կամ 10 վարգան է։ Գիտես ինչն է սատանայի նպատակը։ Որ քու մեղքի մեջ ինալեն վերջ մեղավորության սկացումի մեջ բայեկեզի շապատներով։
Մեկադա գրտնեմ մեղքը կորզեցիր ինգար մեմա հիմա ինչպես չեմ գիտեր ըրիր ամենա ձանր բաժինը մեղքը կորզել է վերջ կսկսի գիտես ինչ մեղավորության սկացում հիմա գրնալալ քիչմա խոսքը բալանսի բերեն կսելով երբ աշխարի մեջ էիր մեղքերու մեջ էիր գա մեկը որ ժամանակի մեղքը կորզեր հանկիստ առանց պրոբլեմի բոլորս ինձ մեզ սկսյալ Եթե մեկը չի գատուն օրեն սուրպես։ Ես այդ ժամանակը շրջանի մասին չեմ խոսիր գոր իմա։ Ավելի խոսք ուղված է կրետե բոլոր այն մարդկանց, որ իրենք հավատքի մեջ են։ Գրնալ լաս պրոբլեմը այսօր չի տեսնես կուգանքի մեջ, բայց վստահ եղիր, օրը մոտ պիտի ունենաս։ Ուրեմն ամենամեծ հարցը, երբ մեղ կորձես չէ, կուտեմ կորձածված այն մեղավորության սկացումն է, որ հետքեր պիտի ցկե շապատներ քու վրա։ Եվ սիրելիներ, մեղավորության սկացումը աստուծո մեջ է։ Հիմա գնանք աստծո խոսքի համաձայն, թե ինչը աստծո մեջ է եւ ինչը աստծո մեջ է։ Եվ աս մեղավորության սկացումը մարդու կյանքի մեջ շատ ձանր բեր է։ Եվ հիմա գտեսնենք ինչեր կգրնանել։ Փեն Կորինթացի 7-ը 10-ը եկեք կարդանք միասին։ Մեգում ձանոթ էր աս Տեպքը որ ես ադոր մասին խոհեցա, հետ սկացած ես մեղավորության սկացում։ Հետ եղած է դա, որ նորեն սխալած ես եւ նորեն սխալելու արձագանքները վրա շատ հետ սկած են, որ նորեն ինգար, նորեն տունասի ես, նորեն։ Այդ մեղավորության սկացումը։ Հիմա նայեցեք աստծո խոսքը ինչ կսե։ Վասնզի աստծո ուզածին պես եղած դրդմությունը Պրգության համար աբաշխարության գարաշնորդ է։ Նայեցեք ինչ կսե խոսքը։ Աստուծո ուզածին մեզ եղած դրդմությունը Պրգության համար աբաշխարության գարաշնորդ է։ Որ չի զղջացներ։ Բայց աշխարի դրդմությունը մահ կպատճառե։ Հետս եք ժողովուրդ։ Նայեցեք, գա դրդմության դեսակ մը կսե խոսքը, որ աստուծո է։ Որ նայեցեք ինչ կնե։ Փրկության համար աբաշխարության գարաշնորդ է։ Այն դեսագի դրդմությունը, որ աստուծո է։ Բայց կսե, աշխարի դրդմությունը մահ կպատճառ է։ Հավատացեք կսեմ, որքան դարիներու հավատացյալ ես, թեր մեգամիս եղեր է 10 դարի, չեմ գիտեր, բայց շատ դուրս պետք է վերապերիս այն ինչի մասին, որ ես կխոսեմ, որ հավատացեք։ Հիմա նայեցեք, Աստծո խոսքը գսի այն դրդմությունը, որ աստուծո է Փրկության համար աբաշխարության գարաշնորդ է։ Մեկ հատ գնանք այնտեղ մտածելով ինչ սելեր աբաշխարություն։ Հետս լավ մտածեցեք։ Աստվածային դրդմությունը կհասցնեմ արդուն աբաշխարության։ Ինչ սելեր աբաշխարություն։ Մտապոխություն։ Դարձիկալ։ Ինչ են դարձիկալ կու սխալներ են։ Կու մեղքեր են։ Փրկության համար։ Բայց Ոչ աստվածային դրդմությունը գիտես ինչ կնե։ Դու նորեն չի գրծար։ Դու նորեն ցախող ես։ Ասվարը շատ։ Դու արժանի չես։ Աս վերջերս մի քանի օր առաջ մեկ հետս խոսեցավ։ Շատոնց է ասանք իր գաբը աստծո հետ բաղած է ինձ իսավ։ Եվ հիմա շատ դուրս պրոբլեմը գա իր կյանքի մեջ։ Եվ ինքը գամշնա գոր մտնե աստծո հետ խոսելու։ Լավ մտի գրեք։ Գամշնա գոր մտնե սենյակ, որովհետև ինձ իսավ հովիվ գսկամ գոր ըրածս, գսկամ գոր անձնական շահի համար գրլա գոր, որովհետև իմ ընթացքս լավ չէ հետը։ Հիմա շատ մեծ խնդրի մեջ եմ, բայց չեմ գրնար գոր, գամշնամ գոր։ Նայեցեք ինչ կա վրան։ Մեղավորության սկացում կա։ Հա, լավ է որ աստծո անձնական շահերով համար չի կորդալիս, ադի չնույթը։ Բայց իր վրա կամ մեղավորության սկացում, բայց աստծո խոսքը գսե այն դրդմությունը, որ աստուծո է, որ Փրկության գարաշնորդ է, Փրկություն գբերե, ինչ կնե աբաշխարության գարաշնորդ է։ Հակառակ բարակային աս մարդը գրնար ինչն էլ գիտեք, աստուծով դրդմիլ եւ իր երեսը դարձնել իր ընտածքին են մտնել սենյակ։ Այդ դրդմության բաժերով։ Ես շատ եւ որ իմ վկայությունը ստամ մարդոց, աս բաժինը իմ ցանկի կբատմեմ։ Ամենազորավոր Փոփոխություն բերող բաժին իմ ցանկի եղած է այդ դրդմությունը։ Իմ ցանկի փոփոխությունը սկսած է դրդմությունով։ Հանկարծ սխալ մգնեմ քո անտեպ հոստեղս բادرազմ։
Դրտմություն, դուն գերտամ, ինչպես տուն սուտ խոսեցար, ես ինձի, ինչպես տուն սուտ խոսեցար, ինչպես տուն ասանգրիր, գա ասկնաս չէ, դրտմություն գա, բայց ինձի ադիկը բաջարեգոր, որ ես երեսը ստարցնեմ, սուտ խոսել են գզզվիմ գոր այլևս, ընդանաբես սխալները գզզվիմ գոր, և ադիկը բաջարեգոր, որ ես ստարցնեմ իմ երեսս, նայեցեք ինչ է, աբաշխարության ընթացք է, աստվածային հանդիմանություն է, որը ինչ կնեգոր, բրկության գարաշնորդ էգոր, բայց մեղավորության սկացումը, որ աստուծ մեջ է, ադի բրկության չարաշնորդ էր, ադի հագարակը գուզեք եզի աշխար դանել, որովհետև աստիկա շատ լուրջ զենք է սատանային ցերկերում մեջ, սիրերներ, հիմա ինչ կուզե ենել մեղավորության ասկացումը կու գյանքի մեջ։ Ես այսօրվա խոսքը ասանք վերնակրերեմ, եղիր ազատ մեղավորության ասկացում են։ Նայեցեք, ինչ կուզե ենել մեղավորության ասկացումը մեր գյանքի մեջ։ Մեղավորության ասկացումը կուզե կու ներգան և աբական կանթել և կեզի կու անցյալի մեջ բահել։ Նորեն գրտնեմ, մեղավորության սկացում, ես որ ասի գսեմ որ, բայց մեղավորության սկացում, դուք երևակայական պամը մի արնեք, ուղագի հարվածներ են սատանային, մտքեր, որը գուզեն նստիլքու վրա, որ դուն ընդհանրապես չկարողանաս առջև երթալ կու գյանքի մեջ։ Նայեցեք, մեղավորության սկացումը գուզե կու ներգան և աբական կանթել և քեզի կու անցյալի մեջ բահել։ Անցյալի հետ կապված միշտ եւ որ խոսինք և ընդհանրապես ասի ամեն մարդ կարծես ասոր մեջ ենք անցնի, ես միշտ կհիշեմ Ղովդի պատմությունը և ատ եղածեն շատ մեծ հայտնությունը ստացած եմ կյանքիս մեջ։ Նայեցեք, Ղովդի ընտանիքը գար, աստված թուրս ելեք, ասավ ատ ընտանիքին, որովհետև Սոտոմ Կոմորո պիտ այրեմ, բայց ասավ ձեզ մեկը եդև թող չի նայի, գինը ինչ էր, ով գիտե, եդև տարծավ, Եդև տարծավ և աղե արձան տարծավ։ Եվ ես ասպատմշունն պամ մահասկծա, որ մինչև այնադեն կու գյանքիտ մեջ, եդև գնայիս, դուն չես կնար արջև էրտալ։ Եվ նայեցեք հարցումը գուզեմ ուղել ձեզի, անցյալ, ինչ կա ասկնաս տուն, անցյալ պարեն։ Մի մտա ձեր, երբ անցյալ կեզի սեմ կու մանգությունը, ոչ ալ անցյալը սեմ կու աշխարի գյանքը թիշե, անցյալը նույնիսկ մեկ ժամ առաջ է, վերջ։ Ճիշտ է, անցյալը նույնիսկ գես ժամ առաջ է։ Եվ սատանայի ցերկերու մեջ գործիք է կուտեմ այդ մեղավորության սկացում, որ գրնանք նաև ասել գախարտության ձև մնե, որ քեզի կու ներգայեն և աբակայեն զրգե։ Եվ եթե դու գործընցնես կու ներգատ, նաև կգործընցնես կու աբակատ։ Ինչպես այսինքն, որովհետև քու ներգայի մեջ ինչ կցանես, աբակայում միտանցես։ Ճիշտ է։ Եվ ես ասանք պամ մտածեցի ժողովուրդ, ցեզի պատմությունը պատմեմ հիմա, որ ես հորինեցի այսինքն։ Սատանան քու գյանքիդ մեջ գուզե Թադաստանի աթոռ մտնել։ Հիմա գուզեմ սկսիս երևակայել տուն Թադարանին առջևը։ Դիմացդ ով գա Թադավորը։ Ձերքի ինչ գա մուրջը, սատանան գուզե կու գյանքի մեջ Թադաստանի աթոռ տնել, որ միշտ քեզի ատ մուրջին և կու մեղքի ցայները լսեցն է, հետս ես, ատ մուրջին ցայնը և կու մեղքերուց ցայնը, նայր, ատ մարդը, որը գեցեր է Թադավորին արջև, գիտես ինչ վիճակի մեջ է, ասսի մսած վիճակիս մեջն է, մեղավորության ասկացումը, որովհետև մարդասվան է, օրինակ, գեցած իր մեղքի համար կթադվի գոր, մուրջն ու իր հրած սխալները։ Սիրեներ, թող Աստված այսօր մեր մտքերը լուսավոր է, և մենք հասկնանք այսօր Աստծո խոսքի համաձայն, թե այս ճանապարհի մեջ ինչպիսին է և ով է մեր Աստված։ Նայեցեք, Աստծո խոսքը իր ժողովուրդին գսե, իմ ժողովուրդը թող միշտ Աստծո ճանշանալու հետևենը լա։ Ամենամեծ բարդականությունը Աստծո ժողովուրդին իր Աստծո ճանշանալու հետևը լալն է, որովհետև մենք չենք կնար Աստծո ճանշանալ իր ամբողջությամբ, ընթացք է, որը պետք անցնենք, և նույնիսկ ես գավատամ մեր մինչև վերջին շունչ այս երկրի վրա չենք կնար ճանշանալ ամբողջովին։
մինչև անցած չի զանոթանանք։ Բայց Աստծո խոսքը գսե, Աստծո ժողովուրդը թող Աստծո ճանչնալու յետևե Ալլահ։ Նայեցեք, ոչ թե Աստծո ծառայելու յետևե Ալլահ առաջինը, այլ Աստծո ճանչնալու յետևե Ալլահ առաջինը։ Որովհետև քո ամեն ճանապարհներում ես դու պետք է ճանչնաս Տիրոջը, որպեսզի խաբված չլաս։ Որովհետև այն ինչի մասին որ ես կխոսեմ, գոր ինքը խաբեություն է, որ քո յանքիդ մեջ գրնալ, այլ որովհետև դու չես ճանչնար ինչպիսին է քո Աստված։ Եվ սատանան դեսակավոր զենքեր կգործած է քուտեմ։ Աս խոսքը, որ այսօր կխոսեմ, գոր ինքը լուրջ հոգևոր պատերազմ է քո յանքի մեջ, քո հետ, քո և սատանայի միջև։ Բայց Աստված ի՞նչ տեղ կգրավի աս ամեն ինչի մեջ։ Հիմա հարց, Աստծո թիրքը ի՞նչ է, երբ ես մեղք գործեմ։ Ի՞նչ է Աստծո թիրքը։ Եվ ադոր համար այսօրվա խոսքի համաձայն, արի դանք իրար, որ ալ ավելի ճանշնանք Տիրոջը այս մեր ընթացքի մեջը, աս բնակավարի մեջը։ Աստծո խոսքի համաձայն, Սուրբ Հոգին մեր յանքերում մեջ ինքը կհանդիմանե մեզի մեղքի համար։ Աստծո հանդիմանությունը դու միտի զանազանես, ես չեմ գրնար ասիմ խոսածս գրել քո սրտի վրա, Աստված թող գրե քո սրտի վրա, եւ դու ճշմարտությունը թող ազատ արձակե քեզի։ Աստվածային հանդիմանությունը քեզի գարաշնորթի աբաշխարության, որը կփրկե։ Սուրբ Հոգին քո յանքի մեջ է։ Հիմա ցերկդ բարձացուր, ով երբ սխալն է, հոստեղը կսկսի պատերազմ, որ ինչպես իր Եվ աբաշխարության կտանի իրեն։ Բարք Աստծո։ Որովհետև Սուրբ Հոգին, երբ մեր յանքի մեջ եկավ, ինքը սրբություն է, սրբություն կուզե տանել մեզի։ Աստվածային հանդիմանությունը, եթե մարդու յանքի մեջ չլա, ես կհամարեմ ատմարտ ամենավտանգավոր վիճակի մեջն է։ Երանելի ես, եթե աստվածային հանդիմանություն կա քո յանքիդ մեջ, բայց աստվածային հանդիմանություն։ Որովհետև նայեցեք, քիչ առաջ ինչսի սատանան ինչ կուզե անել, Տնել Թադաստանի աթոր քո յանքի մեջ եւ միշտ ատ մուրջին եւ մեղքերուց ցայնը։ Բայց Հովաննես 3:17-ին մեջ գսե, «Վասնզի Աստված իր որդին չղրգեց աշխարհ, որովհետեւ աշխարհը թադ է, հապա որովհետեւ աշխարհը անով բրգվի»։ Այսինքն Քրիստոս եկավ քեզի բրգելու եւ ոչ թե թադելու։ Նորեն հարց, այսօր քո յանքի մեջ քո մեղքի թիրքի մեջ ջանցիր ինչպիսին է Աստված քո հանդեպ եւ ինչ կամք ունի քո հանդեպ։ Որովհետեւ ես ցեզի ճշմարտությունը ասեմ, ասիմ խոսած խոսքի բաժարով մարդիկ ալ ավելի գերտան մեղքի, որովհետեւ իրենք արժանի չեն դեսներ այլևս Աստծո։ Դու գիտեք, չէ՞, մարդ կա, շատ մարդ կա, գրնալալ հոստե չադեր հանդի բերեք, իրենք չեն ուզեր քալ եկեղեցի, որովհետև ինչ կսեն, կսեն, որովհետև մեղքերը շատ է, հելե փոխվիմ քիչ մա։ Մեղավորտյան սկացումն է ադի, որ իրենց սատանային բռներ է։ Որովհետև եթե Աստուծմե են լար, գարաշնորթեր տեվի Աստված։ Գասկնակ տարբերությունը։ Մարդ կա ինձի սած է, ես չեմ գնար հաղորդություն արդեն, որովհետև արժանի չեմ դեսներ։ Ինչն է ամեն հարցոս, որ մենք պետք է ճանշնանք մեր դիրոչը, Այս թիրքին մեջ ով է մեր Աստված։ Հիմա ես մեղքի թիրքի մեջ եմ, իսկ Աստված ինչ թիրքի մեջ է իմ հանդեպ։ Հավատացեք այն խոսքը, որ ես կխոսեմ, որ ինքը վերելքի համար է։ Ես ոչ թե եկեր եմ ասելու, որ ատ որ գսենի, ամ արդենք մեղ պիտ կործենք, ես եմ որ ասեր եմ ադոր թեմ եմ։ Հիսուս արյուն չի տապեց, որ մարդիկ մեղ կործեն, հետո ասեմ ենք մարդենք մեղ կործենք։ Մարտը ստեղծվեցավ Աստծո պատկերով եւ նմանությունով, Աթամը գործոնցուց, բայց Քրիստոսի արյունը վերագանքնեց ադիգա։ Եվ մենք ոչ մարդ ենք, որ սրբություն է սրբություն էր տանք, եւ ոչ թե մեղք է մեղք։ Հիմա ինչ կսե։ Քրիստոս եկավ աշխարհը բրգելու։ Քրիստոս եկավ քեզի բրգելու։ Հիմա ով գիշի անարակ որդու պատմությունը, ով գիտե անարակ որդու պատմությունը։ Գնաց դղան իր ցանկություններով արավ իր ունեցածը եւ քնած։ Քնած այս աշխարհի ցանկություններով մեջ մնաց, ապրելու սկսավ։ Խոզերում ինչեւ գերագուրը ուտելու սկսավ։ Եվ երբ դարձավ ինձ գրնախ հիշեցնել եւ ասել, «Ադ դղան ինչ առաջարկեց»։ Ինձ զարամը ռեկովդ կոնե զարամը։
Ինչու գիտես, որովհետև արժանի չդեսավ իր հորը դան մեջ ինքը իր զավակ դառնա։ Բայց Աստծո, այսինքն հորը վերաբերմունքը իր զավակի անդեմ ինչ էր։ Սավ եկավ, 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 պատրաստեցեք, խնջույք արեք։ Եկավ իմ որդին, որը գործվեր էր։ Նայեցեք։ Մեղավորության հասկացումի դա քոն է ծարամը հրե ասանք։ Պամ մանեմ, քոն է հետը պամ մանեմ, կանի հոն շատ վատ է։ Գասկնակ չէ։ Եվ հիմա։ Ինչն է, որ մեզի, նայեցեք ժողովուրդ, հոս կարևոր հարց մը գծակի, ինչն է, որ մեզի գարտարացնե, որ մենք մեղքի հասկացումի դակ չապրինք։ Բարձ պատասխան, ինչն է, որ մեզի համարձակություն գուտա։ Քրիստոսի արյունը, Քրիստոսի խաչը, որովհետև Քրիստոսի արյունն էր, որ թափվեցավ իմ և քու համար, որ մեր կյանքին մեջ են մեղքի բնույթը, մեղքի էությունը, մեղավորության սկացումը ելել է։ Այն արյունն էր, որ քեզի քնեց, որ դու զավակ դառնաս։ Եվ հիմա ինչ, նայեցեք, Աստծո խոսքը գսե, երբ մեղք կորձես, և զղջաս և խոստվանիս քո մեղքերդ, հավատարիմ է Աստված, որ ներեք ես։ Հիմա ես երեկ բան մը գավ համացայնիմ, մարդիկ չեն հասկանար այդ ճշմարտությունը, որ գսեն հիմա ինչ, աս մարդը աշապ մեղք կորձեց, հետո ընդունեց Հիսուսին, վերջ փրկվեցավ։ Եկեք համացայնենք իրար հետ, ժողովուրդ թուգա որ գտիտեք, որ եկեք համացայնություն մանենք իրար հետ, որ այո, մենք չենք հասկանար այն քերակույն սերն ու շնորհքը, որ Աստված ունեցավ մարդուն անդեմ, չենք հասկանար։ Չենք հասկանար այն արյունը, որքան սուղ էր, որ թափվեցավ, այո, որ ինքը մեզի հանեմ էր աղդերեն և մեղքերեն։ Հիմա հարց մը պիտամ քեզի, գիշես, երբ մեղքի խավարի մեջ էիր, հիմա գրնալ ալ մարդիկ կանոս բզդիկուց հավատացյալ մեծած են երանից էզի, հիմա ինչ, մարդիկ, որ խավարի մեջ էին հանեց Աստված, գսե, երբ դուք մեղքի մեջ էիք, ես ձեզ սիրեցի, ոչ թե ձեր մեղքերը սիրեցի, այլ ձեզի սիրեցի։ Իսկ հարց, այսօր եթե քո կյանքի մեջ մեղք կա, արդյոք Աստծո սերը փոխված է քո անդեմ։ Ոչ։ Բայց նույն Աստված է ադելություն ունի մեղքի անդեմ։ Նույն Աստվածն է, չէ փոխված։ Քեզի շատ կսիրե, մեղքը շատ կդե։ Բայց հարց, հիմա հարց, հիմա այսօր մեջ դեմ ինչ ունենք, ես քու դերդ հարց ուտամ օրեմը, հիմա ինգանք, ինչ ունենք։ Գիտես այդ մեղավորության հարցագում ինչ կսե քեզի վերջացավ ամեն ինչ։ Սկացած ես անանք բահեր, որ աշխարը վրա պլած է, որ չապ փոխվավ ամեն ինչ, մեկ ադալ ինգար։ Բայց ով է Աստված այն թիրքի մեջ, որ թունես այսօր, ինչպիսին է ինքը։ Գսկակ չէ, ես մեկ դոգոշ եմ կաչալարեր, որ մեղք կորցելու համար, սխալի մեզ կնակ։ Ես այսօր հագարակ եգերը մսելու մեր ժառանգությունն է, որ մենք մեղքեն ազատը լանք, հիմա բիդսեմ, նայեցեք։ Հարց կուտակ, մինչև երբ մեղ պիտ կորձեն վեվ Աստվածները ինձի։ Հիմա Աստծո խոսքի համացայն բարձ պամը եգեք խոսինք։ Եթե սրդանց աբաշխարես, զղջաս, թարցիկաս, այդ արյունը քեզի կմաքրե։ Բայց վտանգավոր է այն ադեն, երբ քեզի համար Աստծո փառությունը, ողորմությունն ու Քրիստոսի արյունը կօգտագործես։ Այլևս տունը այն ադեն վտանգավորի մեջ ես։ Նայեցեք, հետաքրքիր բան ուզեմ որոսել, ժողովուրդ։ Թարցի քալը սրդի գործողությունն է առաջինը։ Հիմա հեչ հոս մարդ գա, որ եղերը հետը տուն պան մը գա, որ չես ուզեր գորնել, բայց կնես գոր։ Օքեյ։ Տուն քո անցդ ադի մերժած է։ Տուն քո անցդ ադոր ոչ է։ Տուն հոստեղեն թարցի եկած ես
at սկսվունքեն դարձի գազես բայց դեր մեջնես համացային չես adoret հասկսար ինձի դու ասոր այդ համացային չես բայց մեջնես քեզի լավ լուրդամ դու լավ վիճակի մեջ ես որով հետև հետ լավ չես դու հաղթելու վրա ես որովհետև բայկար կա քո յանքի մեջ հասկսար չէ բայկար կա ինչի դարձիկալու դու համացային չես adoret այսինքն դարձիկալը առաջինը Որդե վիմա գրնա հարցըլա, չէ՞ հոստեղը, լավ, ես չեմ ուզերկո, բայց գնեմ որ ինչն ենք հիմա։ Ամենակարևոր գործողությունը հոստեղենը սկսեցուր։ Առողջ աստվածային հանդիմանությունը եւ սատանայի թադաբարդությունը քո յանքիդ մեջ թող աստված մեր աչքերը բանա, որ մենք կարենանք զանազանել։ Որդե վգա հստակ չէ անգեղձության եւ գեղձավորության դարբերությունը դուն լավ գիտես։ Հիմա ես Աստված միտա որ մարգարյանան դուն գեղձ կամ անգեղձ ես Աստծո արչև։ Բայց Աստված գիտե եւ դուն գիտես, որ դուն երբ Աստծո արչև գնաս, սխալ մարիր Աստծո արչև, Աստված գիտե թե դուն ով ես։ Հիմա նայեցեք ես բամը գնամ որ, օքե։ Հայր։ Չեմ աղոթել գոր միջա, դես հիմա բամը գնամ որ ինձ դիտեցեք, աղոթքի մի մտնեք։ Նայեցեք։ Ես հիմա սխալ մարի եւ նայեց։ Հայր։ Սրդանց կես մեն հերողություն կխնդրեմ։ Հաջիսները ես կխոստվան եմ, որ այդ սխալը արի։ Պարերըդ և հոստեղըդ պետք է գավված զլան էր արջ է։ Հիմա նայր, աստված գիտեք ու սիրդըդ, ես հիմա որը սիտունքի ծար, ես անգեղզության պրի գամ ոչ։ Գրնալ վերջ, ես գիտեմ, որ աստված ողորմած է, գեցա, յարա, մեկադա, ես գիտեմ, որ դում ողորմած ես, հալելույա, կացինք, մեկադա, չէ, բայց ոչ, ես բայկարի մեջ եմ, դեր, Ես գիտեմ որ բեկչերնեի։ Ես գիտագից եմ որ ես սխալ եմ։ Ես սրդամս ներողություն կխնդրեմ քեզ մի օգնե ինձի։ Լավ լուրդամ քեզի։ Թադավորը կուկով չի գեցած։ Բրիգիչը կուկով գեցած է։ Որբեսի ինչն է։ Բրիգե քեզի ատ մեղքեն։ Բայց վտանգավոր բաժինի մեջ կգրլաս այն ժամանակ, երբ այլևս դու կսկսես օգտագործել Աստծո բարությունն ու ողորմությունն ու այն սուղ արյունը, որ քեզ համար ཐապվեցավ։ Այն ժամանակ դու վտանգավոր վիճակի մեջ ես։ Այն ժամանակ, բայց ոչ այն ժամանակ, երբ դու Աստծո խոսքի համաձայն զղջումի մեջ ես։ Ընդածքս որ անցած եմ ազդարիներու մեջ, գիհիշեմ շատ։ Սխալ մը գնեի։ Հա նորեն սխալեցա, գերտայի Աստծո արչև։ Ասանքա լուրջ։ Գսեի, այո, ես նորեն սխալեցա։ Այո, ես կխոստվանեմ, որ ես սխալ եմ։ Հա, բայց անգեղձ Աստծո արչև ասեմ, սրդանց կսեի իրան։ Բայց ես գիտեմ, դու ողորմած ես։ Ասանք կսեի, գսեի, սատանան չէ իմ թադավորը։ Դու ես իմ արդար թադավորը, դու իմ ողորմած Աստվածս ես։ Ես կընդունեմ քո ողորմությունը հետ արչև դերտամ։ Լսե, ժողովուրդ, իմ ժառանգությունը սրբություն է, սրբություն երթալն է։ Եթե ես հասկանամ այն արյան ամեն մեկ գաթիլի նպատակը Քրիստոսի արյունը ինչ իրավ մեզի սրբեց եւ ազատեց մեր մեղքերեն։ Ինչ իրավ ազատեց։ Այսինքն ի՞նչ։ Աստծո գամքն է, որ դու ազատը լաս մեղքերեն։ Գրնան լալ, բայց այսօր գապամ մը կուգյանքի մեջ, բայց ազատվելու ընթացքին մեջնես։ Թող կուգյանքի մեջ աստվածային հանդիմանությունն ու սատանային թադավարդությունը հստականա Հիսուսի անունով։ Այն ցայնը, որ գսեք որ լուլուլուլի դու նորեն ու ասանք կլաս խորա նորեն։ Աստվածալ մեղմ սանք ցայնով քեզ գսե։ Դուրս երկդ մեկա դա հանեմ քեզի։ Դուրս երկդ մեկա դա հանեմ քեզի։ Ինչ կսեր եւ գիշեք Հիսուս ինչ կսեր ամեն բժշկել եմ վեր։ Կսեր գնա։ Ով գիշա այն գինին, որ հրյաները ուզեցին քարով իրեն մերցնել։ Բերին ասին, մեր օրենքը գսե պետք է քարգոզեն գաս գինին, որովհետև ինքը շնությունով բռնվեցավ։ Հիմա ինչներ հրյաներու թիրքը եւ ինչներ Քրիստոսի թիրքը այն գնոջ հանդեպ։ Քրիստոսի թիրքը ինչ էր, ժողովուրդ։ Բրգիչի թիրքեր։ Սա ցեզմե առաջին անմեղը առաջին քարը տողնա դեր վրա։ Հետո գսես ատ մարդիկ հանդիմանվեցան, որովհետև գիտեին իրենք ա մեղքեր ունեին։
Հետո դարձավ գինին, ասավ, «Ահա, ով գին։ Ուր են քեզ տադողները»։ Գինը գսե, «Ոչ մեկը, չի մնաց արդեն»։ Գսե, «Քնա, ես էլ քեզ չեմ տադեր»։ Բայց մեկ ադամ մեխ մի կործեր։ Այսինքն Աստծո գամքն է, որ մենք մեխքեն ազատ ըլլանք, որ սատանան քեզի չի խապե, մարդ ենք, մեխ կործենք, սրբություն է, սրբություն գսե խոսքը։ Քրիստոսի արյունը գսե ազատեց ձեզի ձեր մեղքերը, գսե ոչ թե դուք մեղքին քերին եք, այլ մեղքը ձեր քերին է, այդ արյան շնորհիվ։ Բայց այս խոսքը իրականանալու համար գա մեր կյանքի մեջ ընթացք, որը պետք է անցնենք, որովհետև այստեղ նստած ամեն մեկս իր տեսակին պես անցյալ ունենք, իր տեսակին պես անցյալ։ Կյանքիդ մեջ բաներ գա, ինչպես լույսին գորջակը գգոխես կվերջանա, անանք վերջացերը, բաներ գա դեր։ Բայց քո ցերկերուտ մեջ շատ մեծ դեղ գա, որ քո ցերկերուտ մեջն է շատ բան, որովհետև գա աստվածային ճշմարտությունը, որը քեզի պատրաստ է ազատ արձակելու։ Եթե հավատաս, Քրիստոսի արյունը քեզի ազատ արձակելու պատրաստ է։ Բայց շատ ժամանակ ընթացք է գանցնիս, այո։ Գինաս, սրդանց կաբաշխարես, մեկ ադագնես, հետո։ Բայց նորեն գսեմ, որ եթե դու պատերազմի մեջ ես, լավ ընթացքի մեջ ես, որովհետև լսեցեք ժողովուրդ, եթե մեղքը դարձեր եք ու թշնամիտ, լավ լուրուն եմ քեզի համար։ Աստծո խոսքը գսե, Աստված իր ժողովուրդին իր թշնամիներեն ազատե։ Բայց եթե քո բարեկամը դե, շատ մի սպասեր, որ Աստված քեզի ազատե, քո բարեկամներդ քանի Աստված քո թշնամիներդ քեզի ազատե։ Ամենալավն է, եթե դու պատերազմի ընթացքի մեջ ես։ Բայց, սիրելիներ, պետք է հասկանալ, որ Քրիստոսի արյունը, այո, Քրիստոսի արյունն է, որ սատանա ինձ գարտարացնե եւս մեկ անգամ այսօր։ Որովհետեւ ես սրտանց կաբաշխարեմ ասիմ ռաձի համար։ Բայց ինչ հավատքով, որ վերջինն է, վերջ, ավելի արջև կացի, ավելի արջև կացի։ Գիտեք ինչ կարևորնույթ է ասի, լուրջ, գրնալալ շատ երկար գրնալալ ասի, որովհետև պամմն է, որ ամեն մանավանդ հավատացյալի վրա ուղված զենք է, ուղված զենք է հավատացյալի վրա։ Հիմա աղոտ կնենք իրար հետ, թող Աստված իրական մեզի սորվեցն է զանազանել իր ցայնը եւ մնացած ամեն ցայները։ Ադոր համար Աստված գսե, ինձի ճանշնալու եդևեն եղեք, որովհետև պետք է ամեն ճանապարհներուտ մեջ ճանշնաս Տիրոջը։ Ամեն։ Ադոր համար հիմա մեկ բան միտ տնես քո սրդի վրա, որոշումը գիտես ինչ է։ Որ ես մեկ բան գիտեմ, ես չեմ կանչված մեղքի մեջ ապրելու, ոչ մեղքի քերի դառնալու։ Այսօր սխալներ ունիմ, այո, ունիմ սխալներ, ես էլ ունիմ սխալներ, ունիմ թերացումներ, ունիմ բաներ, որ Աստծո հաջելի չէ, բայց այդ փայծը եթե չփանաս Բագակիցի մեջ, հոնցկես է նախատասությունը, դուն քեզի կդադավարտես կոր, բայց իմ Աստված ամեն անգամ, որ սատանան քեզի քո մեղքերը դիշեցնե, դունա Քրիստոսի խաչը իրեն իշեցուր, բայց իմ Աստված 2000 տարի առաջ արույն տապեց, որ ես ազատ լամ, հիմա բիչի հանցնվեմ։ Հաղթանակներ մի սպասեր առանց բայկարելու։ Ամեն։ Ամեն։ Լավ ընթացքի մեջ ես, եթե դերոջ փարությունն ու ողորմությունն ու սերը չես օգտագործել գոր։ Լավ ընթացքի մեջ ես, եթե դու ճշմարտ ես, աբաշխարող սիրտ ունես։ Ամեն։ Ջան սիրտ Տիրոջը, ես հավատացեք պապամ ասեմ ձեզի, դուք պետք է աղոտ կնեք աս թեմային շուրջ, որ դերը ալ ավելի հայտնեմ ձի, թե ով է ինքը մեր կյանքի ամեն ճանապարհներում մեջ, ինչպիսին է Աստված։ Գիտես չէ տուն վախիտ մեջ, գիտես գսես ինքը իմ Աստվածն է, որ ինձ վախեր են ազատե։ Հիմա հարց, երբ մեղքի մեջ ես, ով է ինքը, դադավորն ու կամ բրգիչը։
որ ու դեղտրեր ես տուներն։ Բրգի չի եկած համացայնելու կու մեղկերու հետ, բրգի չի եկած է կու մեղկերն ազատելու կեզի։ Եվ ոչ բզդիկ մեղկի մասին կխոսինք կրոս, ոչ մեծ։ Ընդհանրապես ինչ կուզե տողոլը։ Ամեն։ Եկեք ոտքի գնանք սիրերներ։ Ձեզի հետաքրքիր բան ասեմ։ Ես ասած վերջերս աղոտ մը գնամ գոր։ Հետաքրքիր։ Շատ հետաքրքիր ասած վերջերս։ Գիտեք ինչ գնամ գոր։ Կմտնեմ գոր աղոտքի սենյակ։ Ու մի անգամ մտածեմ գոր իր մասին թե ինքը ինչպիսին է։ Ասանք։ Օրինակ ասանք գոցեմ գոր աչքերս ու գսկսեմ գոր մտածել իր բարության մասին։ Ոչ մեկ բառը, գամ բարերովս այդ մտածածներս սկսեմ գոր։ Օրինակ ինչ կամ բարի ես։ Ու սկսեմ գոր մտածել ինքը ինչ կամ բարի է։ Ինչ կամ ողորմած ես տուն։ Ամեն ինչ, ինչ կամ մեծ ես տուն։ Ինչքան զորավոր ես տուն։ Ասենք իր մասին։ Դուք գիտես ասի շատ յուրահատուկ աղոտք է։ Աղոտք ժամանակ է դիրոջ է յուրահատուկ, ասենք։ Որովհետև կտեսնես վերջավորության ամեն հարցի պատասխանը գուք այնտեղ, թե տուն որքանով կճանաչնաս դիրոջը քո ամեն ճանապարհներուդ մեջ։ Վտանգի ադեն ջանցերը սկսես տերն է իմ ապավենը ինձ պամիջլա։ Ադ ինչ տեղը կսես դերը այս է ինձ համար։ Այսօր ասպնակավարի մեջ ջանցիր դիրոջը։ Եկեք ջանշտանք դիրոջը, թե ինքը որքան զորավոր է, որ մեզի ազատ արձակ է մեղկերը, որովհետև նայեցեք, գսե որդին եթե ազատ արձակ է, ամբողջովին ազատ կարձակ է։ Եկեք աղոտ կնենք իրար հետ։ Երկնավոր Հայր, մենք շնորհակալ ենք քո Սուրբ Հոգու ներկայության համար։ Մենք շնորհակալ ենք, որ դու քո ժողովրդիդ ալ ավելի գահիտնես քո անձը։ Իմ Աստված, ես շնորհակալ եմ ցանկացած եղբորս եւ քրոջս համար, որ այստեղ է։ Շնորհակալ եմ, որ դու գահիտնես քո անձը մեզի ալ ավելի, որովհետեւ դու հիմա գիտես ամեն մեկուն ինչ ընթացքի մեջ է։ Ամեն մեկի ինչեն անձեր է, ինչի մեջ է։ Ես կխնդրեմ, որ օգնես մեզի, որ մենք ալ ավելի այսօր ճանշնանք, թե դու ինչպիսի Աստված ես իմ Աստված։ Մեզի օգնեմ, որ ճանշտանք մեր մեղքերում մեջ, թե դու ինչպիսին ես իմ Աստված։ Մենք սրդանց կկոհանանք կու միածին որդու արյան համար, որ 2000 տարի առաջ խաչվեցավ, մեզի համար արյուն տապեց, որ խայդարագեց սատանայական ամեն ծրագիր մեր կյանքեն և մեզի ազատ արձակեց իմ Աստված։ Թող այսօր, թող այս խոսքը մարգարեականը լա քո ժողովրդի վրա, իմ Աստված։ Այսօր Հիսուսի անունով, ընդունելով քո արյունն ու մարմինը, իմ Աստված, իմ եղբայրներն ու քո հյուրերը ազատ արձակվին ամեն մեղքերը, ամեն բռնվածություն, մեղք, գաբանք, գախարտություն, մեղավորության սկացում, որ սատանան եկած եւ իրենց կյանքերում մեջ իմ Աստված ձանրացուցած է իրենց, թող այսօր քո արյունն ու մարմինը բժշկե, ազատագրե, բրգե, զորացնե, վերագանքնե, մեր միտքն օրոք է, եւ ամենակարևորը քո ազատության մեջ առաջնորդ է մեզ իմ Աստված։ Քո աստվածային ազատության մեջ ապրենք մեր յանքերը, իմ Աստված։ Հալելույա։ Դեր Իսուս։ Դեր Իսուս, մենք սրդան շնորհակալ ենք իմ Աստված, որ դու չեգար աշխարհը թադելու, այլ բրգելու, իմ Աստված։ Ես սրդան շնորհակալ եմ, որ դու այստեղ ես ամեն մեկուկով, ամեն մեկու մեջ, որ ոչ թե թադես, այլ բրգես, իմ Աստված։ Ես շնորհակալ եմ քու փրկարար զորության համար, որ այստեղ է, իմ Աստված։ Ես շնորհակալ եմ քու զորության համար, որ այսօր ազատ կարծակ է, իմ Աստված, ամեն խապքանքի եւ սատանայական սուդերը, ամեն թադաբարդությունը Հիսուսի անունով եւ քու փրկարար զորությունը, իմ Աստված։
իմ եղբայրները քույրերու կյանքի մեջ գուքա Հիսուսի անունով Շնորհակալ եմ քու փառքի ներկայության համար իմ Աստված Շնորհակալ եմ մեր բրգիչ Աստված Դավիթը դեմը Սամոսի մեջ բան մգսե ժողովուրդ գսե քու բրգության ծնծությունը Նայեց եք ինչ գսե Քու բրգության ծնծությունը ինձ մի առներ Գիտես դերոջ բրգություն բրգության ծնծությունը ուրախությունը պետք է մեր յանքի մեջ բնակվի չէ՞ սխալ բան մգրլա Գիտես ինչի մասին ենք խոսին կորիմա Բրգության գարիք ուներ եւ այսօր բրգիչը Արիտ ունեցար որ դեր թավանի սիրեն եւ դառնա քու բրգիչը եւ դուն արիտ ունենաս որ բրգվիս Դեր Աստված քու բրգության ծնծությունը դեր մեր յանքերում մեջ բահե իմ Աստված Սիրեներ նայեցեք Ինչպես պիտի գիրարենք Աստծո խոսքը ընդունելով Քրիստոսի արյունն ու մարմինը Panalin havatkne. Tu mit havadas vor Kristosi aryna 2000 dari araç tapetsav kezi hamar vor kezi azat artsage amen mekhkere. Krist lavlasetsek Kristosi aryna tapetsav 2000 dari araç vor kezi azat artsage ku antsiale yev grnalara diter mek jam araç e. Չեմ գիտեր ինչի մեջ էր առաջ որ կասոս Բայց Քրիստոսի արյունը իր զորությունը չի գործընծած ժողովուրդ Քրիստոսը իր զորությունը չի գործընծած որ այսօր դարձյալ բրգե գործվածին Հալելույա Ազատ արձակե քերին բժշկե հիվանդին եւ խայդարագե ամեն սատանայական ծրակիր Թող աս խոսքերը արդասանություն չլան քեզի համար ամեն հալելույա չէ ամեն հավատքով ամեն իմ ցանկի համար իմ ցանկի համար դեր տունտապեցիր այս թանկ արյունը եւ այսօր այն արյան ես կհավատամ որ ինձի ազատ կարծակե եթե այսօր իմ ցանկի մեջ մեղ կա ինձի ազատ կարծակե եթե իմ ցանկի մեջ անցյալ կա որ ինձի կհալածե գոր եւ ինձի գուզե գոր գեցնել այսօր ես ազատ կարծակվում Եթե իմ ցանկի մեջ ճեղքում չկա այսօր ճեղքում գուկա իմ ցանկի մեջ Իմ ցանկի մեջ այսօր սատանայական ծրակիրները խայդարակ կլան ես կհավատամ այն արյան որ 2000 տարի առաջ քոխոթայի վրա թափեցավ եւ այն արյունը ավելի զորավոր է քան ամբողջ ժողքը Իմ ընտանիքի վրա իմ սերունդի վրա դերոջ փառքը բիդհառնի եւ ոչ թե անեցքի Անեցկը իմ դիրոջը փարքը իմ դիրոջ օրտնությունը եւ ոչ թե անեցկը ես հավատացի ադորամար խոսեցա որևէ դեպ այն դիրոջ անունը որում կգանչենք որ մենք ողջ է եւ միակ դերն է որ արժանի է ամբողջ փարքի Թող ժողքը լսե մեր աղաղակը Թող երկինքն ու երկիրը տեսնե մեր հավատքը ժողովուրդ Իմ շուրջը biçի աստե իմ վրա ես դերոջ մեգա խյալեմ Օ պարկես Իմ շուրջը եթե ամեն ինչ խավարա լա ես դերոջ մեջ լույս եմ Իմ շուրջը եթե ամեն անեցքը լա ես օրտնված եմ ես այն արունին եմ ուսացած ես Քրիստոսին եմ ուսացած Սիրելիներ հավատք դրսևորեք նախքան առնեք Աստծո խոսքի համաձայն է ինչ որ գնեք Ես գիտես խորհրդանիշ է Ես կընդունիմ քո արյունն ու մարմինը առնելով խմելով եւ ուտելով այն հացը ես կընդունիմ քո արյունն ու մարմինը որը գվերապոխե ինձի գվերանորոքե ինձի որը գազադակրե ինձի որը գզորացնե ինձի
sirene lesek pammasem sizi. Tu mi dichillas ein anze, vor nais koch ginit mist. O inch avore assomot mart mist mist. O inch ortnavaze. Tu mi dallas ortnavaz mart. Tu mi dallas assomot mart. Gides mi bichillas mi ein nstog vgay chuner lesog. Tu mi dallas vgayog astvazi med aispes rav. Kezi hamare ais ammena lese. O park ez der. Park ez Isus. Սրդիս մեջ գլսեմ որ ցայն ես չեմ եկած ստադելու այս աշխարհը, ես եկած եմ բրգելու։ Ես եկած եմ բրգելու։ Ես եկած եմ քերիները ազատ արձակելու։ Փանդարգաներում բարի լուրը դալու, ազատ արձակելու։ Աղքատներում բարի լուրը դալու։ Հիվանդները բժշկելու։ Սկավորներում մխիտարելու, սկավորներուն մխիտարելու։ Ես գիտեմ, որ դու այստեղ ես, իմ դեր։ Սուրբ Օգի, ես գիտեմ, որ դու այստեղ ես։ Եվ այստեղ մարդիկ կան մխիտարության կարիք ունին։ Դու այստեղ ես, որ մխիտարես իմ Աստված։ Հալելույա։ Այն մխիտարությունով, որ ամեն մտք է վեր է, ամեն հասկացողություն է վեր է։ Այն մխիթարությունը, այն սուքը, որ դու բարի դարձուցիր իմ Աստված, այսօր նաև դու նույն Աստվածն ես։ Թող այստեղ քու ուրախությունը լեցնե իմ Աստված, թող այստեղ քու խաղաղությունը լեցնե իմ Աստված, թող քո Աստվածային ազատությունը իմ եղբայրները քույրերու կյանքի մեջ։ Հալելույա։ Այն Աստված, որ իր հույսը չեր գործում ցուցած Սողոսեն, գլսես լավ, այն Աստված, որ իր հույսը չեր գործում ցուցած Սողոսեն, որը դարձավ Բողոս, վստահ եղիր քո վրա, այն հույսը չի գործում ցուցներ։ Եվ ինքը նույնն է, որ Սողոսները Բողոս դարձնե։ Ամեն։ Լսեցեք ժողովուրդ, մարդիկ կան քո յանքի մեջ, քո ընտանիքի անդամներ, որ իրենք աշխարհի մեջ են, միշտ հիշա ես խոսքը, եթե ընտանիքիդ մեջ այսօր Սողոս կա, ես քեզի գսեմ, որ դու հավատքով արդեն սկսիր տեսնելու իրեն Բողոս, ոչ թե որովհետև դու լավն ես, բայց որովհետև Աստված նույն Աստվածն է։ Գա հոս մարդիկ իրենց ընտանիքներում մեջ լուրջ հարցեր գա։ Ամուսին, եղբայր, քույր, հիշե ով է քո Աստվածդ։ Սողոսը Բողոս կրնա անել քո Աստված։ Ամեն։ Եվ գիտեք, պետք է դուք աղոտ կանեք, ժողովուրդ, ես սրդանց հիմա գսկամ որ ասի։ Աղոտեցեք դեր իմ կյանքին մեջ, ասինչը, որ հիմա Սողոսն է, ես կհավատամ, որ դու Բողոս կդարձնես։ Այդ անձերում վրա այսօր վնե աղոտ կրեք։ Այսօր վնե ձեր ընտանիքներում մեջ, ով գա, որ քեզի համար Սողոս է հիմա ինքը, Աստծոս է դեր, դու նույնն ես։ Փառավոր է քո անունդ աս մարդուն դարձնելով Բողոս։ Ով որական չունի թող լսե, չեմ գիտեր ինչ կնես կորենց հիմա, բայց պետք է լսես։ Քանի որ հիմա այն ինչ, որ ես կսեմ, որ արդեն քու վրա է, պետք է աղոտես։ Աստծո ժողովրդի բարեխոսական աղոտքը շատ մեծ դեր կգրավե, եթե չհասկանանք, ասի փոփոխություններ միջի տեսնենք։ Աստծո ժողովուրդը պետք է լուրջ բարեխոսական աղոտքի մեջ լինի։ Լսե, որչապ կան կադիս, ալ ավելի վատ գլլա ամեն պան, բայց որ կան պարեխոսես, ատ կան ավելի լավ գլլա ամեն պան։ Ընդրե, կուծ երկերու մեջը, եկեք զորավոր ձապարենք Հիսուսին, պարկ ես դեր, պարկ ես դեր, արժանի ես դեր, արժանի ես դեր, արժանի ես դեր,
Վերջին բանը ասեմ եւ վերջացնենք։ Ականջներուդ մեջ կուզեմ լավ մնասի։ Չլատե օկտակորձես աստծո ողորմությունը, բարությունը, բրգի չլալը չարտարացնես տուն քեզի քո մեղքերուդ մեջ, այլ հագարակը։ Գիտակցելով թե ինքը ինչպիսին է, ոչ թե մեղք է մեղք, այլ սրբություն է, սրբություն երտաս։ Նայր, ասանք բան կա, նայր, մեղք գործեցիր, գսես, դերը բարի է, ինձի գներ է, գանցնիս, մեղքը գործես, կամ գսես, դերը ողորմած է, բարի է, այո, բայց ինքը ինձի ազատ կարծակը ասա ամեն ինչ եմ, և գանցնիս, որ մեկը, երկրորդը, քո հրճագումներդ մեզ դեղը կրավեն, քո հավատքդ մեզ դեղը կրավեն։ Այս անգամ արինք, յալլա, ներողություն հայր, ոչ, օքեյ, բայց, միջի անստանում, քանի դերը հետս է, կպավե, որ դերը հետը լլա, կացեք, նայեցեք ասվաշունչի մեջ, մեծ հերոսներ, մեծ հերոսներ, որ աշխարը գիտեի մա իրենց, գանչեց աստված իրենց, ասավ ասանք, ասանք կորձ ունեմ հետըդ, ասավ ով ես, ասավ կնա ես հետը դեմ օգմիներ, գպավեր, որ ես հետը դեմ ասեր, աստված հետը դեմ, ամեն, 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 ամե